Տեր Սիմոնի դեմարշավը սկսվեց, երբ նա հանրահավաքի մասնակցեց։ Մի խումբ մարդ ունեցիներ զարյացան ու որոշեցին Տեր Սիմոնի եկեղեցին ներս չթողնել։ Որևէ մեկի դեմ, որևէ մեկի առջև, անգամ ամենամեղավոր անձի առջև եկեղեցու դուռը չպիտի փակվի։ Սա դատապարտելի երևույթ է մեզ համար։ Բորբոքված մարտունեցիները դեկտեմբերի 11-ին եկեղեցու դուռը փակել են քահանայի առաջ, արգելել են Սուրբ Աստվածամայր մտնել, հրմշտել են ու հայհոյել։ Գեղարքունյաց թեմի առաջնորդական տեղապահն է եկել, փորձել է իրավիճակը հարթել, բայց բողոքող խմբի հետ ընդհանուր հայտարարի գալ չի ստացվել։ Սկսեցին մեղադրանքներ հնչեցնել քահանայի հասցեին, որ իր քարոզներում այսպես հաճախակի քաղաքական հայտարարություններ է անում, և ինչ իրավունքով է ցույցին մասնակցել հանրահավաքին դեկտեմբերի 5-ին, համարովեն պնդելով, որ քահանան պիտի հեռացվի, ես ասացի, որ մինչև քահանայի վարքագիծը չքննվի, ես չեմ կարող այդպիսի որոշում կայացնել։ Դեպքին տեղյակ է նաև Մարտունու համայնքապետը Արմեն Ավետիսյանը արձակուրդում է, մանրամասները չգիտի, բայց կարծում է, որ եղածը մեծ բան չէ։ Ավետիսյանը կարծում է, որ իր ղեկավարած համայնքում փոքր միջադեպ է եղել, որի արձագանքն է մեծ։ Լուրջ բան չի եղել, որ ես դրան ընդհանրապես բան, հենա նույնիսկ զուշացրել է, որ տեղում չեմ, բայց եթե որևէ մեկը կզգաք, որ որևէ մի հատ ասենք ոչ օրինական գործողություններ կան, ուղի կմոտի կանաք, հեռախոսեք զանգարեք, տնեկական չի զրույց եմ դրել։ Համայնքապետը վստահեցնում է, եթե ոչ օրինական միջադեպ լինի, ինքը անպայման կմիջամտի։ Ավետիսյանը պնդում է, որ ինքը դեմ է բռնությանը։ Այնպես միջադեպ չի եղել, որ ասենք արձանագրի, այ մեկին քաշել են, մեկին դետել են, այնպես բան չի եղել։ Դա կլինի մի հոգով, կլինի 10 հոգով, կլինի քանի հոգով, այս բռնությանը դեմ են։ Համայնքապետը պնդում է, որ իրավիճակը Մարտունիում հարթվել է։ Գեղարքունյաց թեմի առաջնորդական տեղապահն էլ ասում է, վիճակը դեռ լարված է։ Տեր Սիմոնը եկեղեցի չի գնում, իր պարտականությունները չի կատարում։ Արփի Մուրադյան, ժամը լրատվական։